Հինգերորդ ալիքը Լույս հիմնադրամի աջակցությամբ ներկայացնում է։ Բարի տեսություն, մեր հարազատ ընկեր, բարեկամ։ Այսօրվա հանդիպումը առանձնահատուկ է։ Կան հանդիպումներ, որոնք չեն տեղավորվում ժամանակի մեջ։ Կան մարդիկ, որոնք ապրում են անհաշվելիորեն երկար, գրեթե հավերժ, այնքան, որքան հիշում ենք նրանց խոսքը։ Մեր ամենահարազատ պլպուղին հենց այդպիսինն է։ Նա միշտ մեզ հետ էր ու գալիս էր ոչ թե զրույց պատմելու, այլ մեր պատմության լույսը վառելու։ Նա իր խոսքը որպես ճրագ տվել էր մեզ, երբ ցուրտ ու մութ էր, ջերմացել ենք այդ կրակով։ Երբ կորցրել ենք ճանապարհը ու վհատ էինք, նրանով նշմարել ենք ելքի ուղին։ Երբ ուզում էին մոռացնել ու խլացնել մեր ձայնը, նրա խոսքը դառնում էր ճանաչողության կոչնակ։ Շատ պատմություններ լսեցինք նրանից։ Ծիծաղեցինք, հուզվեցինք, երբեմն էլ խուսափեցինք, ամաչեցինք մեր ներսի ճշմարտության հայելուց։ Եվ այսօր մեր ներսում մեզանից յուրաքանչյուրս իբրև խղճի ձայն, պլպուղու հայացքն ու հորդորն ունենք։ Նա եկել է այսօր, եկել է վշտահար սրտի կանչով, իր սփոփանքի վերջին խոսքն ասելու։ Բայց մենք գիտենք, որ այս վերջինը նրա պատմածի վերջը չէ։ Վերջը միայն այն ժամանակ է գալիս, երբ այլևս չեն հիշում։ Այսօրվա հեքիաթը սովորական հեքիաթ չէ։ Ճիրակ է, որ պիտի պահվի մեր ձեռքերում, լույսի կտակ է, որ պիտի ժառանգորդվի։ Մութը չի հաղթահարվում աղմուկով, մութը կարող ենք հաղթել լույսով, խոսքով, ներողամտությամբ ու միմյանց տեսնելու կարողությամբ։ Եկեք բացենք մեր սրտերը բարին ընդունելու, բացենք մեր աչքերը լույսը տեսնելու։ Էս ինչ ղաշանգ, էս ինչ ուրախ, նոր տարվան եք պատրաստվում։ Հա։ Սիրում եք այդ տոնը։ Հա։ Հա, պատրաստվալը արդեն։ Հա։ Պախեիք սիրում, դե ասեցիք տեսնանք։ Սիրում վեր իր մենք նվերներ ենք տամ ու միշտ քաղաքը զարդարած այնում։ Գարիկ, դու խես սիրում։ Սիրում տոնածառ զարդարելը։ Արդեն զարդարալ ես։ Հա։ Դու ո՞ւս միշտ զարդարում։ Հա։ Եվ զարդարելից ինչ եք մտածում։ Մեր երազանքների մասին։ Կարոտում եք Արցախը, հիշում եք Արցախը։ Հա։ Հա։ Դե պատմեցիք տեսնամ դղան ինչ եք հիշում։ Ինչն ա վեր դեղիլալա ստեղ կավեջ։ Հիշում վեր Արցախում միշտ մենք նոր տարին ժամանակ քեյս ենք լել քաղաք ու տեղ ամեն ինչ զարդարած այլել ու շատ ղաշանգ այլել։ Կարինկա, դու էլ ես հիշում Արցախում հունց քլա դիմավորելիս նոր տարին, հա։ Հա, ինչ ես հիշում, կարիս պատմիս։ Քեյսը քիլել իր տներ, իրն է, բենը։ Պադարկեք քլալ տալիս իրեր, հա։ Հա։ Ինչ սլալ նվիրելից խոխոցը։ Տարբեր բներ։ Բա դու ինչ ես սիրալ նվեր ստանաս։ Ձմեր պապիկը քզտը ինչ հալալ պիրիլից դղ։ Մեր հիշումս այդ նվերը մինչև մեհենք մոռանում չես։ Սոնումոզալ, բայց հալան պերալ, բայց ասալ։ Խոստացալ ա պիրի։ Հա։ Հա, դե սպասինք, հա։ Տաթև, դու ինչ ես ձմեր պապիկից օզալ։ Ես ուզում ձմեր պապիկից վեր միշտ խաղաղություն լինի, վեշ մինը տխրևուչ, միշտ երջանիկ լինի, առողջ լինի, ու այս տարի ես որոշամ վեր ձմեր պապիկը որոշե ինչ բեր ինձ էդի։ Հա։ Հա, Վիկտոր, դու ինչ կասես։ Հա։ Լավ մաշին։ Լավ մաշին է վեր, նա պուլտավ։ Հա։ Հա։ Աննա, դու։ Ես ուզում շուն ու ձուկ։ Շուն ու ձուկ։ Ձուկ։ Հա։ Ես ամեն տարի ուզածում իրար շուն դիլ բերավա։ Պաստար է։ Են վերքինան Արցախ։ Ինչ կոզիկ վեր աշխարհը գիտա մեր մասին, ձեր մասին, Արցախի բալիկների մասին։ Վեր սաղ աշխարհը իմանա, որ հայ ու արցախցին ու տարբերվում չի ու նույն հայը, նույն Արցախին մենք սաղ հայեր ենք։ Արցախերենը միշտ հաճույքավը քլալ գալիս։ Հա։ Լավ, արցախերենը մեր բարբառով խոսելը կարևոր է, չէ՞։ Վեր սաղ աշխարհը իմանա, մենք ոնց ենք, մեր կատակները, մեր, մենք ոնց ենք խոսում։ Ես ուզում եմ, որ ավելի շատ մարդիկ են ստեղ։ Ավելի շատ խոխեկյան, չէ՞։ Խոխեք յունցք։ Պատուկ։ Ես ոնց կարող ա փիսինին վեր ձեզ տեսնում, տի լավըք, ուրախըք։ Սիրում եք Նոր տարին։ Շատ։ Պա խեիք սիրում։ Կարոլինա, ինչ կասիս, խեի սիրում Նոր տարին։ Դե Նոր տարեմը լավ հաց ուտես։ Մենակ դրա հետ ես սիրում։ Որտեւ նվեր ես ստանաս մեր պապիկից։ Աննա, դու ինչ կասիս, խեի սիրում Նոր տարին։ Դե լավ-լավ երգեր են լինում, լող քինամոն դիշը սկսում է խաղանելը, մեկ-մեկ լոխի վնդանումը։ Լավ ա, չէին ուն վերը տորնել սյունյակյամ։ Հա, բայց վատը նենա վերը լոխի վնդանումը։ Նարկա, դու էլ ես սիրում Նոր տարին։ Ես շատ եմ սիրում, որովհետև նվերների հետ եմ շատ սիրում։ Կարոտում եք Արցախը։ Հա։ Դեղ Նոր տարին հիշում եք ո՞ւնց եք հլալ դիմավորելիս։ Դե ասա, Աննա, ո՞ւնց ես հլալ դիմավորելիս դեղ Նոր տարին։ Մաման սարքեիս էր շատ համով ուտելիքներ եւ ես ձեզ բռնեցամ միկրոֆոն, տնոցարի տակ Դեդ Մորոզը բերալա, ես իշ մեկը տեսա վանների բերեր կան, հետքեր կան։ Հա։ Ինքեցամ, տեսա միկրոֆոնը սա իմ ուզած։ Ուրախացավ։ Հա, շատ ուրախ։ Սիրում ես երգելը։ Շատ։ Պապուն հետ քեցամ շատ տղեր ու բեն հետո կյամ տոն տեսում մաման արդեն ստոլը քիչել է, քյամը հաց հոտում տես մկթա նվերը բերալած է մեր պապիկը ու յորեկանում պեցանում։ Հիշում եմ ին տոնը վեր շատ խաղալիքներ ալալ։ Ձմեռ պապիկն ալալ պիրիլից։ Հա։ Պա աշխարհին ինչ կխնդրեիք Արցախի բալիկների հետ է։ Ես կուզեմ Արցախի բալիկները միշտ լինեն երջանիկ, ոչ մի անգամ տխրին վեճ ու իրաց սաղ երազանքները կատարվին։ Իսկ ես կուզեի, որ սաղ աշխարհը вообще բեն չինի, կռիվ չինի եւ սաղ խաղաղություն լինի։ Ես կուզեմ որ լոխ երջանիկ լինի, այս կյանք մենք մեր քաղաքում լինենք, հիմա որ ուզենք գանք Հայաստան, մեր ընկերներին տեսնանք։ Միշտ հաճույքավք եկալ արցախերենի նկարահանումներին։ Դե որ չկա, բայց տխուր իմ արցախերեն գալուց։ Հիշում եք, վեր առաջի անգամ ձեզ տեսալք տելևիզորով։ Հա, ես էլ։ Ես էլ։ Ես ինձ առաջին անգամ տեսալ եմ, սկսամ լոք-լոք անելը ու սկսամ լեցնելը ուրախությունից։ Ուրախությունից։ Որտեւ ես ինձ առաջին անգամ լե այդ ժամանակ տելևիզորով տեսնաս, ու վե ես հեքիաթ եմ լավ մտնում, ասում եմ, մամա, ես լավ եմ լսես, կավա սաղից լավ եմ ես ասալ։ Կոզիկ վեր արցախերենը էլի շարունակվե։ Եթե բրծում է, ես կարող չեմ այս աշխարհում ապրիմ։ Չէ, ես իմ կարող չեմ ապրիմ։ Վեր կյամք ստեղ մեր բարբառով միասին խոսում ենք, գիտում ենք, թե այն ենք Արցախում, չէ՞։ Հետո վեր ստանա տիշեն կյամ, ասում ոյ ենք Հայաստանում։ Սիրում եք այդ տոնը։ Այո։ Պախեիք սիրում, հիշնեք սիրում։ Վե, դու մեր պապիկը կե, մամա, մեզ նվերներ ա տամ։ Հա, հետո էլ հիշնեք սիրում։ Որովհետև վեր նոր տարին կյամա, մենք արդեն հասկանում ենք, վեր մեր երազանքներն ինչ որ մինն էլ ա իրականանան ու ինչ որ տարվան արդեն օրիշ ձևով ենք մոտենան։ Հա։ Եվ ձնեք եմ, մենք խաղում ենք։ Հա, հետո։ Ես շատ նոր տարին սիրում եմ այն պատճառը, որ լող մարդիկ յուր շնորհավորում են ու ամենակարևորը երազանքներն իրականանում է։ Ապրի, կանի դու։ Հրաշքներ են կատարվում։ Հա։ Սա թե։ Հա? Սիրում ես նոր տարին։ Հա։ Խիստ սիրում պա։ Ինչ է դի սիրում։ Սալյուտներ են լինում։ Հա, սալյուտներ այնում։ Ձմեռ պապիկը կյամա նվերներ ա պիրում, հա։ Սյունե, դու։ Վեր մունք տոնածառը զարդարում ենք, լույսեր վառում ենք, սալուտներ այնում, նվերներ ենք տամուրի։ Հա, դրա հետ ի սիրում ես, չէ՞, Նոր տարին։ Հա։ Բա ձմեռ պապիկից ինչ եք խնդրել, ան, խնդրալ արդեն։ Ես խնդրալ եմ, ես անցած տարի էլ եմ ձմեռ պապիկին անա Արցախ օզալ, այս տարի էլ եմ ուզում, այնքան ուզում, մինչև մեր Արցախը մեր սրտը ընկներ։ Սրտումն այնքան եմ ուզում, մինչև վերքինանք, չէ՞։ Հա, ասացիք։ Ես էլ եմ համաձայն Սյունեին հետ ու ես էլ եմ ձմեռ պապիկից օզալ էն, վեր մունք գոնե էս տարի կամ ինչ վեր մին վաղտ ետ քինանք Արցախ ու նշենք Նոր տարին մեր տներումը։ Հավաքվենք, քինանք, խաբաղ թորքեն հաղթինք։ Հա, դե, տես ինչ երազանք ա, է։ Սա թե մանկապարտեզ ես քինամ։ Հա։ Հա, դեղ ոտանավոր են սվրցնում։ Հա։ Կարիս մի հատ ասիս։ Կրկին այս մեր դահլիճում զվարթ երգեր են հնչում ու եղևնին անտառից հյուր է եկել բոլորիս։ Նա դարձել է տոնածառ, փայլփլուն ու լուսավառ և կաղնել է շիփշիտակ իր գույնագույն զարդի տակ։ Շուտով կգա ձեր պապին, խաղալիքներ շարակին և ժպիտը իր դեմքին նվեր կտա ամենքին։ Ապրես, Աթեն։ Իսկ ես էլ էլի կոզին վեր խաղաղություն լինի, դե պարզ ա վեր ցանկացած խոխի հետ էլ ամենակարևորը առաջնահերթ ուրան հայրենիքն ա, հողը, հետո նոր արդեն այդ երազանքները։ Բայց հիշում եք Արցախում հունցը քլալ նոր տարին նշելիս, հա։ Դե հունցը քլալ նշելիս, ինչ եք հիշում դղից։ Իշպեն հիշում, չէ՞։ Մեր թաղավը հվակվելիս են քլալ, ստոլ գցելիս ու ամեն նոր տարի միասին նշելիս։ Ես հիշում մեր կուճի ոզնի, վեր մունք պահելիս են քիլալ։ Ինչ կոզիկ վեր աշխարհը գիտա Արցախի բալիկների մասին, ձեր մասին, հա։ Ես ուզում վեր նրանք գիտան Արցախի մասին, վեր մունք ուժեղ ենք, մունք լավ ենք, մունք բարի ենք, բարեգործական պեներ ենք անում։ Վեր Արցախը հզոր ա ու Արցախի ժողովուրդը ամենակայուն մարդիկ են։ Ես կոզիմ գիտան վեր ոչ միայն արցախցիք, այլ նաև բոլոր հայերը, սաղ գիտան, վեր մունք ամենահզոր ազգն ենք էս աշխարհին։ Պլուպուղու զվարճախոսությունները ձեզ դուր ա եկալ, սաղ մին տարի տա եք քլալ։ Պատմել։ Շատ, հա։ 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 Կարիք պլուպուղու խոսքերից ինչ վեր մին պեն առանձնացնիք։ Իմ կողքից պուղում խոսքերան ամենաշատը տպավորվալ է էն խոսքը, է վեր ինքը ասում ա, դու ինչ էլ սվերիս, ամենալավը քունդ պիտի գիտաս, ու տրան հիմքավ սվերիս օրիշին լավը։ Արցախերենը միշտ հաճույք ավք կյալիս իլել, հա։ Հա։ Կոզիկ վեր շարունակվե։ Շատ, հա։ Հա։ Ինչ է դի կոզում վեր շարունակվե։ Որովհետև մեր հայրենիքն է։ Վեր մունք ավելի շատ տեղեկություն կարինք գիտանք պուղուն ու այդ ամեն ինչից խորհուրդ յորոնինք կյանքից, հենց կարինք ավելի ճիշտ ապրենք։ Որովհետև մեր Արցախի լեզվան ենք խոսում։ Ապրիս, Անի, դու ինչ կասիս։ Մունք ծանոթանում ենք շատ պատմությունների հետ։ Ապրիկ։ Հեքիաթներ ենք ասում։ Ապրիկ։ Որպեսզի բոլոր սաղ հայ ազգը գիտա, վեր Արցախը իլալա, կա ու կմնա։ Մեր բարբառն ենք վերհիշում։ Հեքիաթները վերում ենք վերասինք։ Խոխեք սիրում եք նոր տարին։ Հա։ Այո։ Պախեիք սիրում, կասիկ։ Ասե, Ռիտկա։ Վերջինակ ես։ Ես ասիմ։ Հա, ասե։ Դե ես նոր տարին սիրում վերջունակ եմ, ու մեկ էլ դրա հետ վեր առավոտ շուտ երենք կենում, նվերներ պես ենք անում, վեր տոնածառն ենք զարդարամ, ու տի պենալի տեղեր ենք քինամ։ Վերջուն չկյամ տխրում եք, չէ՞։ Հա, վերջուն չկյամ, անցալ նոր տարի չի։ Նոր տարին շատ լավ տոն է, շատ ղաշենք ու հիասքանչ տոն է։ Արտուր, դու ինչ կասես, նոր տարուն սպասում ես անհամբեր։ Հա, սպասում, որովհետև ախր նոր տարի է սկսում, մոտիկանում է Սուրբ Ծնունդը, տոները։ Ու միշտ մին պենիկ չէ սպասում, վեր էսա նոր տարին կյամա, մին լավ պենա կատարվելա։ Հա։ Ինչ քոզում վեր կատարվե։ Մեր երազանքն էլի, ինչ ուզում ենք։ Ինչ եք երազում։ Արցախը մեր լինի։ Արցախը մեր լինի։ Սաղդ էդ եք ուզում։ Հա։ Բայց կարոտում եք։ Հա։ Ինչ եք հիշում, բա, արցախյան ամանորներից, ո՞նց եք հլա դեղ դիմավորելիս նոր տարին։ Ոնց է վեր ստը, բայց մի պեն կա վեր կարել չենք։ Ոնց է նույնը երկու տեղն էլ, վեր ոնց է դեղ մունք ավելի լավ ենք ելել նշելիս Արցախը, ավելի ջերմ ենք ելել նշելիս նոր տարին, ստեղ մի տեսակ տխուր ենք լի, վեր Արցախը էլ կա, վեր ստեղ ենք նշում ոնց է։ Բայց վեր հիշում եք դեղին նոր տարիները, ինչ եք զգում։ Մի քիչ սենց ուրախություն, ուրախություն, ջերմություն։ Ուրախություն, տխրություն, ջերմություն։ Սա խառնված է, չէ՞։ Ջերմություն, ավելի շատ ջերմություն ենք զգում։ Նատալի, դու ինչ կասես։ Վետ իսկ ես ենք ելել ձյունավ խաղնելիս։ Հետո էլ ինչ քլալնելիս։ Տոնածառը զարդարելիս։ Սիկրետ Սանտա խաղնելիս դասարանցիներով կամ էլ ձյունագնդիկ խաղնելիս։ Ստեղ խաղ չքանում։ Ստեղ ձյուն կամ չի, ձյունագնդիկ բան խաղ չքան, բայց Սիկրետ Սանտա խաղ ենք անում։ Բայց դե մին ալի տարբերություն կա։ Ձեր մանկության ընկերներին հանդիպում եք ստեղ։ Արցախցիների հետ, հա։ Զանթում, զանգ տամ, խոսում ենք։ Չէ։ Բայց տեսնում եք իրար։ Ես չէ։ Ինչ կոզիկ վեր աշխարհը գիտա Արցախի բալիկների մասին։ Վեր մզնետ լավ չեն վարվալ։ Դուշ չեն վարվալ։ Մենք ձմեռ պապիկից հասկանում չում, խաղալի քոզալ չեք դուք։ Չէ։ Չէ։ Որովհետև ինչ կա արդեն մենք ունենք։ Արցախերենը հաճույք հա վքլալ գալիս։ Խոսելիս մեր բարբառավ։ Հա։ Լավ ա, չէ, վեր մեր մինտեղ կա, շտեղ մեր բարբառավ խոսում ենք։ Հա։ Հա, կա։ Լավ։ Կոզիկ վեր շարունակվե։ Հա, շատ կոզիկ։ Կոզինք, որ ավելի շատ տեղեկություն, որ ավելի շատ խոխեք գիտինը։ Մեր բալիկներին ինչ կմաղթիկ։ Վեր առողջին եւ ընտանան ոչ։ Հաջողություն, երջանկություն, ուրախ կյանք, լավ նոր տարի։ Որպեսզի իրանք իրանց հայրենիքին կարոտ չինեն, հիմիկվա արդեն երեխեքը։ Ասեցիք տեսնամ, մեր այս հրաշք բալիկները նոր տարվա գիշերը հրաշքի սպասում են։ Այո։ Հա։ Հա։ Ինչը կսպասում օրինակ, դե ասեցիք տեսնամ։ Նոր Վեր թեզատան կյա։ Թեզատարեն կյա, ինչ է դիա, լավ վեր կյա։ Հա? Մունք մծանում ենք։ Մծանում եք հետո։ Լավ այնում։ Նվերներ ենք ստանում։ Ասե։ Նոր տարին սիրում ես։ Հա։ Ինչ է դի սիրում, հիշ նա դուր կյամ քեզ նոր տարավ։ Մեր ձմեռ պապիկի կյամ օրխցնում։ Ա։ Չէ, դուրակե վերջինը կյամը։ Հա, ձյունը օրեցօր թեզապեն ենք գիտում։ Ընտանիքին հետ շատ ժամանակ ենք անցկացնում։ Նամակներ ենք գիրում։ Նամակներ եք գիրում, հա։ Տոնածառը սիրում եք զարդարելը։ Հա։ Ես արդեն եմ տիրել։ Արդեն տիրալ եք, ուրախացալ եք, չէ՞։ Բայց ես էլ հարամ լավ չենք տիրալ։ Ես էլ հələ լավ չեք տիրալ։ Ես տիրել չեմ ալամ։ Բա ինչ եք մտածում այդ գիշերը, նոր տարվա գիշերը, ինչ եք մտածում։ Մտածում ենք նվեր ստանալ։ Հետո։ Ոնց անցնամ մյուս տարին։ Մտածում ենք ինչ դժվարություններ ենք անցկնամ։ Դու օրինակ ինչ սոզում անիս։ Ուզում եմ ձյուն խաղանի։ Ձյուն խաղանի, ձյունով խաղանիս։ Հա։ Ձմեռ մատ սարքեն։ Հա։ Ոչ տա ենք սարքալ, մուգ նամակները տիրալ մեջը, Հա։ տոնածառը սարքալ, լույսերով կուղկերը զարդարալ։ Հա։ Պիչենիներ ենք սարքալ։ Պիչենիներ եք սարքալ, հա։ Հա։ Սպասում ես վեր ինչինի։ Ձմեռ պապիկը նվերն են բերել։ Ինչ նվերը սոզալ բա։ Մոլբերտ։ Ես սպասում եմ իմ նոր տարվա սադիկից հանդեսը կյա։ Վեր նրանց սադիկում ստանամ քաղցրներ։ Ոտանավորներից չէ՞ս լանվեր հանցու ձմեռ պապիկը Հա։ քեզ նվեր տա։ Եթե ոտանավոր ասիկը, ուրեմն ձմեռ պապիկը տլանչի նվերը։ Եթե լավ չպահենք, ձմեռ պապիկը սոխտոր կբերե։ Այդ թվատի ասալ։ Մամաս։ Մաման։ Հիշում եք, կարոտում եք Արցախը։ Հա։ Դե խունցը քլա, դու էլ ես հիշում։ Հա, ինչ հիշում լա հետաքրքիր է։ Հիշում եմ, որ ժամանակավս խաղում էրա։ Հիշում եմ, որ դոկտորների սպինավը խաղում էրա։ Հիշում եմ, որ կրավաթումս քոնը միլը։ Վայ, վայ, վայ։ Դուք ինչ եք հիշում, խոխեք։ Մեր ամեն նոր տարվա վաղ ընտանիքը քեիս ընկնել հրապարակ, ման ընկնել քեիս միասին, գիշեիս ընկնել տարբեր բեների, ու ուրախանայիս։ Ընտանիքով հավաքվեիս ընկնել, քինայիս ընկնել տեղեր, տարբեր տեղեր ընկնել, քինայիս ընկնել հրապարակում մանկյայիս, նոր տարին էլ մինին տան ընկնել նշեիս, ընտանիքներով հավաքվեիս։ Նոր տարվա ես հիշում, որ նոր տարի ա, ելալ շորը կեցալը, ձմռանը ձյունին Ձյունով խաղրա։ սարքալ։ Հա, ձնագնդի։ Ալեքս, դու ես հիշում։ Կեցածին քլաս ամնակալ խաղալ։ Աշտեղ, վեր մասում, վեր փող։ Սանկասարքացել էլ բեննքրավ։ Ամենքի նստեցնես էլ էստի խաղավ շուրտայիս։ Հələ ես մտանում քինենում Արցախ։ Լավ է սնան։ Պալավ, հինչել էլ Արցախում վեր ստեղ կավեջ։ Նստեցի, տեսնամ։ Զգացմունքները։ Վեր երբեք էլ ստեղ դի զգացալ չում ոնց էր դղում լեր զգայիս։ Դղների որիշ այլել։ Դղեն էմոցիակ որիշ այլած, դղենը որիշ է։ Ես հիշում եմ, որ Արցախում իմ աշինում քշակուճի վաղտս փուչիկներով։ Վեր ես դեղ եմ ծնվել ու դեղ իմ երկիրն է։ Արցախում ամեն մի մաս շատ ուրախ է լալաց գնալիս։ Ստեղ դի չի անցկենում։ Տեստակ էլ է լավ անցկենում, բայց Արցախը մեր սեփականն է։ Մենք շտեղ ծնվել ենք, շտեղ ապրել ենք, դա է մեր տունը։ Կոզիկ վեր արցախերենը շարունակվե ու էլի կյակ մեր բարբառավ խոսիկ։ Հա։ Խե, պա, խե, կոզում շարունակվե։ Որտև հետաքրքիր է անցկենում։ Կարող ենք մեր Ղարաբաղին, մեր քաղաքի մասին մինպեն հիշենք, մինպենի մասին խոսենք։ Մեր ամեն մի Յուր բառը։ տեսած չենք, բայց յուր ջինան չենք մինա։ Մեր լեզուն է, մեր բարբառն է։ Ամեն մի բառը շատ հարազատ է զգանում ու հիշում ենք Արցախը։ Ուրիշ երկրների մեջ խառնվում չենք։ Վեր մեր բարբառը ունենք, գիտում ենք, մենք ով ենք։ Խոխեք նոր տարի ա կյամ, սիրում եք այդ տոնը։ Հա։ Այո։ Հիմա սկսում պատրաստվելը նոր տարվա։ Դեկտեմբերի 1-ից։ Դեկտեմբերի 1-ից տոնածառը արդեն տինում եք, դու ես տինում, Հա։ դու ես սարքում։ Հա։ Դե ասե տեսնամ ոնց ստանում, ինչեր ես մտածում այդ պահին, սրքելիս։ Ամեն մի խաղալիք տինավ երազանքում պահ։ Այդքան շատ երազանքներ ունիս։ Դե չէ։ Ասում են, եթե դեկտեմբերի 1-ին են տինում ու Հա։ երազանքը պահում, ամեն մի խաղալիք կախ տալիս, երազանքը կատարվում է։ Տիրալս դեկտեմբերի 1-ին, չէ՞։ Ես շատ հվատում չեմ այդ խաղալիք տինին, երազանք պահելին։ Այսինքն։ Այսինքն դա դիսպենչ։ Ինքը ցավը եկավ։ Նոր տարին քանի վեր հետո նորանում, ամեն փիսպեն կարիք թողիկ նախորդ տարումը ու հաջորդ տարին թազա էջա սկսիկ ամեն ինչ։ Օրինակ, վեր 12-ը թխում է այդ պահին, ինչը քանում ձեր տներումը։ Եզակի տոներից, հա, վեր լող հավաքվում են միասին, սա հարազատներ, բարեկամներ ու միասին ինչ վեր պենեք նշում։ Ինչն է կարոտում դղան ավելի շատ, ամենաշատը ինչն է դղան կարոտում։ Ստեփանակերտը։ Տան ճանապարհը նախ, առաջինը, այդ շատ Թուրքիա ինձ, որ ավելի հիշվող է, այդ շկոլ քինել ճանապարհը, տոնը, հիշողությունը, խաղանելու տղերը։ Կա դիմին տեղ վեր շատ է քլալ սիրիլից ու միշտ այդ տեղը մը քլալ տեղնա է։ Ինստիտուտի հայատ։ Հա։ Ձեր տան ամոտիկ է էլ։ Եկավ, Հա, միասին։ Պլպուղու կերպարը պացս դուր ա եկալ։ Վեր պլպուղին էսած ստեղին էր, ինչ կհրցնեի քյուրանանա։ Շտղանս տի խելունք։ Ղարաբաղը առաջվա կյանքը, ապրելակերպի մասին, ասենք տարածքների մասին, վեր մենք կավեջ, ոնց անել, ոնց էլ ա տեղ ապրելիս։ Ինչ կոզիկ վեր աշխարհը գիտա Արցախի բալիկների մասին։ Ու մուք էլ մշակույթ ունենք, մուք երգ ունենք, պար ունենք, ամեն ինչ ունենք։ Գիտեմ, վեր մուք կանք։ Արցախը իլալա կա ու կմնա։ Խոխեք, նոր տարվա գիշերը սաղն էլ հրաշքների էին սպասում։ Դուք ինչի եք սպասում, հա? Հրաշքի։ Ինչը կոզում վեր կատարվե նոր տարավը, ինչ հրաշք, հրաշքը սրա վերնա, հրաշքը ծզետի։ Ես կոզեմ վեր էս տարը խաղաղություն տիրի, վեշ մինը վեշ մինի հանդեպ ինչ որ նախանձավ չինի ու լոխ յուրն հետ շատ լավ ինի։ Մի հատ գնանք մեր հայրենիք։ Սիրում եք նոր տարին, խոխեք։ Հա։ Ինչն եք սիրում հատկապես։ Սպասելիքները վեր նոր տարին կյասա, մուք մեր առջև երազանք կամ նպատակ ընկնից, վեր դա պիտի կատարվե։ Ձեր ամենահիշվող նոր տարին վերնա։ 2019 թվի նոր տարին։ Մոխադրուսից եք։ Հիշում եմ վերջին նոր տարին մեր տղեն քիլել, մեր դասանավ վերջին էլ է եկած, մեր դասանավ վակվամանք դասերից հետո վեր ծինայի վեդրանել պիկեիսին քիլել ցնայիս վեց հարկեր տղան խորս տխեիս ռոնք տսնայիս չին լավ եմ մուքին քիլա տխեիս դի են լայ շեշ ջուկեիս չին լավ եմ մուքին քիլա տխեիս ծինավ։ Ինչն է կարոտում։ Քաղաքը։ Ամեն ինչը։ Բակը։ Մենը։ Մեր տոնը։ Ընկերներին կարոտում չեք ձեր։ Ընկերներն կան, բայց շտեղ վեր մունք ունեցանք այդ ընկերներին, էլ այդտեղը կա վեճ։ Պատերազմն էլ եք հիշում։ Հա։ Հա։ Այդ հենց օրեր էլ վեր մեր ապրած կյանքի մեջ այն ամենատխուր օրերից էլ էր, որովհետև դա կարող չենք մոռանանք։ Վերը չի կարելի մոռացած։ Դա մեր պատմության մի մասնիկն է։ Ինչքան է մարդ ձգտում է մոռանալ այդ փիս պահերը, բայց կարում չի։ Իսկ լավն եք ավելի շատ հիշում, թե փիսը։ Вообще միշտ ձգտում ենք լավը հիշենք, որովհետև միշտ լավն է ելել։ Միակ փիս պեն այդ տարիների ընթացքում ելել է Արցախյան պատերազմը։ Պատերազմները։ Ինչ կոզիկ վեր աշխարհը գիտա ձեր մասին, Արցախի բալիկների մասին։ Կոզինք վեր գիտան, վեր մունք հալամ կանք, ինչքան էլ մեր երկիրը էլ կա վեճ, բայց մունք ամենայն դեպս կանք։ Ու պիտի ինենք, ինենինք։ Ու միշտ բաղանանք մեր բարբառը ամենտեղ։ Ինչ կոզիկ։ Վեր Արցախը կա, որովհետև իլալա դեպքեր վեր դաս էլ չի լավ վեր Արցախ, ինչ որ դի անտեղ կա, հա։ Վեր Արցախ գոյություն ունեցալ ա, ու մունք Արցախից ենք։ Այսօր գիտեն սաղ աշխարհը վեր բոլոր արցախցիները հպարտ է վեր արցախցին։ Շարունակել խոսենք մեր բարբառով ու ձգտել անենք վեր սերունդները նորից շարունակվին։ Այսինքն ուզում եք վեր արցախերենը շարունակվի։ Այո։ Վեր կյամք ստեղ բարբառով խոսում, լավ եք զգում ձեզ։ Հա։ Ինչի եք զգում, գիտում եք թե Արցախում եք։ Հանգստություն, ոնց ընտանիք է։ Խոխեք, էդ խե զարմացած իստի ես իմը։ Ես պլպուղին եմ, պլպուղին։ Դե քանի որ ես քանի որ նոր տարի ա գալու, ես էլ որոշ ալում որ ձմեր պապի տեսքավ ներկայանամ ձեզ։ Լավ կնի, չէ՞։ Ապրեք, ապրեք, ապրեք։ Ես եկալ եմ, որ վերջին խոսքս ասեմ ձեզ, որ ձեզ սրտումը պահեք, միշտ հիշիկ։ Ու պիտի կթենակ են ճիրակը, վերը պիտի մեր հղցեն լուսինի ու մեր զրույցին էլ հույսինի, չէ՞։ Ապրես, ապրես, ճիշտ ես կռահալ։ Սոր ես խոխեք իմ վերջին զրույցն եմ պատմալական։ Մի սաղ տարե դուք եք իմ խոսքերքս, ժողովուրդեն ասալ, պատմալ, սկացալ եմ, դուք էլ եք սկացալ։ Մենք իմ հերթն ա, ես եմ խոսելու։ Ինձ ձեզ մոտ ա բերալ ձեր խոսքը, ձեր ազնվությունը, ձեր գեղեցկությունը, ձեր ամեն ինչը։ Դրա համար ես եմ ստեղ։ Հասկացե՞ք, հոխիկ։ Ապրեք, ապրեք, հա։ Խոսքը ճիրակ, սրտը կրակ։ Լույսը հեղեմ ըստն տանող։ Ես ձեր խոսքեն լեզվին մատաղ, էքս վամր լույս հուսին մատաղ։ Ես ձեր պատմածան Ամեն օր մին բառ եմ երգալալ։ Ինձ մոտ պահալ, որ այդ բառը կորչի վեճ։ Հասկանում եք։ Ապրեք։ Մենք պիտի կռահին այդ բառը, Եթե խոխեքը։ Կարում եք, գտեք այդ բառը։ Ուշադիր սկանում ձեզ։ Հետո խոխեք։ Կարի կռահիկ էդ ինչ բառա։ Արցախ։ Չէ, չէ։ Կրակն է։ Չէ, չէ, կրակը չի, բայց սկիզբն է։ Մոտ ա թակում։ Հա, հա, մոտ ա թակում։ Դու ասա։ Դե դու ասա։ Ասացիք, տարբերակներ ասացիք, ասեցիք, տարբերակներ խոխեք։ ասացիք։ Սեր, հավատ։ Սեր, հավատ, խաղաղություն։ Հետո ամենակարևոր բառերը, ամենակարևոր։ Լույս։ Հա, լույս, լավ ա։ Լույսը ամենից կարևոր բանն ա, լույսը։ Լույս տալավ ա ամեն ինչ լվանում։ Էն ա ձեր լուղջի մաչին լույս կա։ Էդ լույսը մինի-մինին տվեք։ Մինի-մինին տես շարունակել ավ տվեք, ինչքան լույսը տաք, այնքան շտնական ա, այնքան պայծառանալով ա, այնքան լույսը էվելենալով ա, և դուք էլ լուսավոր ճանապարհով եք գնալու։ Գիտացեք, շատ լույս տվեցեք, մինա այդ լույսը մնամ ա միշտ։ Այո։ Մեր սիրելի բարեկամներ, հեքիաթն ավարտվեց, բայց լույսը մնաց բառերի մեջ։ Մեր այդ քաղցրահամ բառերի լույսը փրկելու և ամենուր տարածելու ջանքերը ներդրեց հինգերորդ ալիքը։ Եվ արդեն շուրջ 2 տարի է Լույս հիմնադրամի աջակցությամբ մեր բալիկների շուրթերին Արցախի բարբառն էր բարձրաձայն աղոթք դարձել ու ղողանջում էր Արցախի մեծ իմաստախոսի զրույցներով հեքիաթ ու կանչ դարձած։ Այս ամանորի մեր բոլորիս նվիրական բառն է շնորհակալությունը։ Հեքիաթում փնտրվում էին ամենակարևոր բառերը մեծ ճանապարհի համար։ Մեր սրտում է այդ բառը։ Մենք այս տաղավարում միշտ մոռանում էինք մեր որտեղ լինելու մասին։ Մենք միշտ մեզ հետ էինք և այնտեղ էինք, որովհետև բարբառը մեր տունն է այստեղ և ամենուր կլինի, եթե մենք դեռ տանը չենք։ Շնորհակալություն, որ այս 2 տարիներին մենք մեր բալիկներին առժամանակ տուն բերեցինք։ Եվ շնորհակալություն, որ Արցախի խոսքի լույսը նաև ժամանակին հոսքին կուլ գնալ չթողեցիք։ Արցախի բարբառի լուսադարանը հինգերորդ ալիքում է։ Մենք այսօր հրաժեշտ ենք տալիս ոչ թե Արցախի խոսքի էջն էլ շրջելու համար, այլ մեր սրտերում այն պինդ պահելու և միշտ մեզ հետ ապրեցնելու։ Այսօր դուք և մեր բոլոր բարեկամները մեր լույսից բաժին ունեք։ Իսկ ինչպես հեքիաթում, լույսը միշտ տալով շատանում է, չի պակասում։ Մեր հանդիպումների ակնկալիքը միշտ այդ լույսն ունենալու հնարավորությունն է լինելու։ Պետք է։